Դե տղաներ եւ աղջիկներ, վստահ եմ, որ երկար եք սպասել այս հաղորդմանը, քանի որ մենք եթերում ենք, իսկ մեր եթերը եւ տաղավարը լի է շատ գեղեցկությամբ, հրաշալի տրամադրությամբ, փոքրիկ ժեստիկուլյացիայով հաճելի։ Չխախտելով ավանդույթը, ես ուզում եմ, որպեսզի մեր հյուրերը ներկայացնեն իրենք իրենց, որից հետո մենք ավելի, այսպես ասած, ջերմ կշփվենք։ Արաքսա ջան, խնդրեմ, ում հետ ես այսօր մրցելու։ Հա, ես ներկայացնում եմ Ծովինար Մարտիրոսյան։ Ծովինարը իմ համակուրսեցին է, մենք ավարտել ենք նույն ինստիտուտը, նույն կուրսը եւ նաեւ իմ կյանքի լավագույն մասնիկը, որովհետեւ մենք միասին անցել ենք եւ կրակի միջով, եւ ջրի, եւ լավ օրեր, եւ վատ օրեր, եւ ալկոհոլ, եւ սթափություն, եւ եւ Եթե մեկ բառով բնութագրեիր Ծովինարին, ինչպես կբնութագրեիր։ Ծովոն։ Ծովոն։ Մեկ բառ։ Չհամարձակվես, Չէ, բան չեմ կարող ասեմ, ուղղակի կարամ ինչ-որ մի երևույթից հետո ասեմ, հա դե Ծովոն է։ Հա դե Ծովոն է։ Պարզ է, այսինքն դրանից հետո ինչ եղավ։ Հա դե Ծովոն է։ Այսինքն ինչերից հետո կարելի ասել, հա դե Ծովոն է։ Իմ առջև նստած է Արաքսիա Մելիքյանը, ես իրեն կներկայացնեի որպես վաստակավոր ժողովրդական արտիստուհի, բայց ցավոք կոչումները հանեցին, լավ է, անցանք։ Արաքսիան իմ արդեն անհիշելի ժամանակներից իմ ընկերն է, ընկերուհին է, գոլեգան է, ինչ են ասում, որ Դե դուք էլ փորձեք, Ծովինար ջան, մեկ բառով։ Բանը, մեկ բառով Արաքսին։ Այստեղ կարող է լինի, ա դե Արաքսյանա, թե չէ։ Չէ, եթե իմ դեպքում, ասեմ, եթե իմ դեպքում ա դե Ծովոնա, որովհետև ես կարող եմ շատ անսպասելի մի բան անեմ ու որոշ մարդիկ զարմանան, բայց Արաքսն ասի, ա դե Ծովոնա նորմալ է։ Okay, դեպքում Արաքսյան Ես այս դեպքում չեմ ասի, հա, դե Արաքսն ա կասեմ, վայ Արաքս։ Վայ Արաքս։ Դե ինչ, հարգելի հեռուստադիտողներ, այսօր մեր տաղավարում են վայ Արաքսը եւ դե ա դե Ծովոնա։ Հրաշալի տրամադրություն է, հրաշալի եթեր է սպասվում մեզ այսօր։ Չգիտեմ, երաժշտության հետ ոնց եք, ինչ տեղ ունի ձեր կյանքում, սիրում եք, լսում եք, չեք լսում։ Հա, Խառը, լսում ենք, միասին էլ ենք լսում, առանձին էլ ենք։ Ամեն ինչ լսում ենք, ամեն ինչ մենք լսում ենք։ Ամեն ինչ։ Այսօրվա վերջին լսած երգը կհիշենք։ Վայ, նոր էի լսում մեքենայի մեջ։ Դու ասա, ես էլ ասում, բայց ես որ ասեմ, կարող է հետո ինձ քարկոծեն։ Երբ այստեղ քարոզ Մի ասա, եթե պետք է, ուրիշ բան ասա։ Չեմ, չեմ, ես կամ չեմ ասում, կամ չեմ Չէ, ես եթե անկեղծ ռեպ էի լսում։ Դու ռեպ էի լսում։ Ես արաբ Չէ։ Չէ, շատ լավ։ Ես արաբական մի հատ Orange Blossom է կոչվում, մի հատ սենց Վայ, Արաքս, այս էր էլի։ Վայ Արաքս։ Ա դե Բայց սենց Ծովոնա։ մղկտացնող մի հատ երգ է։ Մեզ մոտ ամեն ինչ Սիրում եմ, որ պատրաստ է։ մենակ եմ լինում, մղկտում եմ։ Արաբականի Ես կարծում եմ, որ ամեն ինչ պատրաստ է։ Եթե դեմ չեք, անցնենք մեր խաղին, գնանք առաջի փուլ։ Առաջի փուլը անվանել ենք այսպես՝ գուշակիր մեղեդին, դուք լսելու եք 4 երգ, հերթականությամբ փորձելու ենք լսել այդ երգերը եւ փորձելու ենք գուշակել, թե ինչ երգեր են նրանք, ով է երգում եւ ինչ ստեղծագործություն են։ Փորձելու ենք հասկանալ ով է առաջինը մեզ մոտ գուշակելու քար, թուղթ, մկրատ տարբերակով։ Չինգաչունգ, արի։ Այո, մեկից։ Չինգաչունգ։ Ով Ես։ Ծովինար ջան, Հա։ պատրաստ, առաջին երգը քեզ համար է։ Վայ, մի րոպե։ Ապա։ Տալա, նա, նա։ Աստված իմ, էս ով էր։ Վստահ եմ, որ լսել ես։ Հա, հա, շատ եմ լսել։ Ես առանց քեզ, կամ անունը Զախարու, դե իհարկե, Հարութ Փամբուկչյան, ես առանց քեզ։ Մեկ միավորը քոնն է, բրավո, բրավո, բրավո։ Սկզբից նենց սկսեց, ինձ թվոց ինչ-որ Գիշեր է, կլասիկա է։ անձրև, անձրև, տերևներն Ինքը անձրև։ թեթև էսպես նույնիսկ խմելու երգել է։ Մի Այո, քիչ այո, թեթև մենք դրա տանում տակ է։ խմած կլինենք, Այո, ոնց էլ վստահ չլինի, եմ։ Արաքսայի հետ։ Քեզ, կապրեմարան ցրևի։ Լավ։ Արաքսա ջան, լսում եք դուք։ Հա, Սիրո հասակ։ Նա սիրո հասակ, ճիշտ է։ Նա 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 սիրո հասակ, հա։ Սիրո հասակ, դե իհարկե սիրո հասակ։ Այսօրվա երգերը կամ հեշտ են գուշակում, կամ այդքան էլ դժվար չեն։ 1-1 ընդհանուր Մեկ-մեկ, հաշիվը։ մեկ-մեկ։ Ծովինար ջան, Այո։ հերթը քոնն է։ Պարտեզում վարդ է բաց, չէ, Մի շտապի, մի շտապի։ Նա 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 նա։ Մի րոպե։ Պարտեզում դեռ վարդը կհասցնի բացվի, փորձենք։ Մի հատ, մի րոպե։ Գիտեմ երգը։ Լյուսյա, չեմ։ Շատ է։ Նա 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 նա։ Սկզբում որ շատ բուռն չարձագանքեր, վստահ որ կգուշակեի։ Մեր այգին եկ։ Մեր այգին եկ։ Շուտ արին մեր Մեր այգին այգին եկ, բայց ով է Ռուբեն Մաթևոսյան։ Լորա Մարտիրոսյան։ Մեկ անգամ էլ ուզում Մի եք, հատ մեկ էլ։ անգամ էլ լսենք, տանք հնարավորություն, մեկ անգամ էլ։ Խառնեցի։ Չէ, ես քո վատ Հələ սուս։ Մեկ անգամ էլ, այո։ Գիշեր թե ցերեկ յա նա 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 նա։ Ոյ մարդ։ Դե ասել է գիշեր ցերեկ, Կամ- ընդունել։ Չէ, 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 կամ պետք է ասես աշուղի անունը կամ երգի Գուսան Շերամ, գիշեր թե ցերեկ մեր ես իմ ինչ արի։ Արի ես ճիշտ պատասխանը։ Յար ջան։ Արի ես Ա, գիտեմ, գիտեմ, զեփյուր կդառնամ ես քո այտերին։ Ես ընդունում եմ այս տարբերակը, աշուղ Շահեն, զեփյուր կդառնամ, այո։ Շնորհակալություն, շնորհակալություն։ 2-1, թեժ է պայքարը, շատ, շատ թեժ է, շարժվում ենք առաջ։ Մի գրաֆինկա ջուրն ի՞նչ է չեք բերում։ Մի գրաֆինկա ջուրը Ժակո։ Լա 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 լա։ պատասխաններ են ուղղակի։ Իրար օգնում ենք։ Մենք չենք եկել այստեղ։ 2, վերջ, ավարտվեց մեզ մոտ երգը, առաջին փուլի համար։ Այ մարդ, ես երկու երգի համար մեզ քաշել Բայ, բայց էլ մի երգի վաղ տառապեցի, այ մարդիո։ Ամեն դեպքում Էդ ով էր 2-2։ Գուսան Լսեցինք Շերամն է։ 4 երգ, հաշիվը հավասար է, բրավո, Այո, այո։ շնորհակալություն։ Այո, մենք Շատ եկել ենք, որ հավասար հաղթանակ։ Արագ փուլը հաղթահարեցինք։ Ընդհանրապես, ինչպես է տրամադրություն ուզում եմ նախ Ֆանտաստիկ, Ծովինարի հետ երբեք տխուր չի լինում։ Երբեք չի լինում։ Ինչպես նաև Արաքսիայի հետ։ Ես ամբողջ մի ճանապարհորդություն եմ անցել Արաքսիայի նրա հետ հետ։ լարված է լինում, բայց տխուր չի լինում։ Տխուր չի լինում երբեք, բայց լարված է։ Իսկ հիմա Լարվում ես, լարվածությունը որ շատ է հանկարծ զգացնել սխալ բան տալիս։ չլինի։ Ինչպես։ Շատ է զգացնել տալիս լարվածությունը հիմա։ Չէ, հիմա այս դեպքում լարված չենք, բայց ընդհանուր առմամբ երբ դինում ես, պիտի մի քիչ լարված լինես։ Շատ լավ։ Ես Մենք կարողանում ենք իրար փրկել անել-անելի վիճակներում։ Այո, դա կարևորագույն հատկանիշ է։ Շատ բարի։ Դե ինչ, գնացինք երկրորդ փուլ։ Երկրորդ փուլը մեզ մոտ թարս լսելու ենք, ճիշտը երգենք։ Հա։ Էդ ոնց է։ Եվ քանի որ հաշիվը հավասար է, լսելու ենք ռևերս տարբերակը։ Ու էլի երաժշտության։ Ծովինարն է Թարս։ սկսում։ Ինչու՞։ Դե որովհետև դու արեցիր։ Դե եկեք եւս մեկ անգամ։ Քար, թուղթ, Հա, նկար։ էլի թող մի հատ ինքանի տենամ ոնց է անում։ Է, է, ահա, դու ես։ Ահա, Արաքսիա ջան, Ջան։ Ահա, հələ մի հատ տենամ էս լսում ենք։ Ինչ է։ Նարե նարե։ Ախ նարե նարե։ Չեմ հավատում։ Ախ նարե նարե։ Ա, ճիշտ է, մալադես։ Յարս Ես օրինակ չեմ կարող։ Իմ սիրած յարը։ Ես գնամ էլի, ա։ Գեղեցիկ ստեղծա։ Չէ, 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 մի հանձնվի, մի Մի հանձնվի, հանձնվի, դու Ծովինար, սուխով ամեն ինչ դեռ առջևում է։ Լավ, հələ Մենք ամբողջ կյանքում երգել ենք ինքը առաջին ձայն, ես երկրորդ։ այո։ Ահա։ Շատ հետաքրքիր կարևոր Ամեն ինչ ինֆորմացիա։ մի պատմի։ Շարժվում ենք առաջ։ Ծովինար, քեզ համար։ Այ։ Ես իմ ինչ աղջիկ։ Աչեր, աչեր, աղջիկ, աղջիկ։ Դինամիկ բավականին ստեղծագործություն է, բայց դե ով է կատարում։ Ինձ ինչի՞ է թվում, որ Տարբերակ ունենք տղամարդ թե կին է երգող։ տղամարդ։ Տղամարդ, Եվ Ես իմ ինչ աղջիկ։ ես իմ ինչ աղջիկ։ Փորձենք լսել, տեսնենք կա այդպիսի արտահայտություն այս Ես իմ ինչ ստեղծագործության աղջիկ ես, մեջ։ աղջիկ ես։ Ես ինչ աղջիկ ես, աղջիկ ես։ Вообще կապ չունի։ Ընդհանրապես։ Հեյ ջան, բայց ընդհանրապես Вообще այդ նման երգը չէր։ չէ։ Հեյ ջան Արամ Վափամա, Էմպետրի։ Արամ Էմպետրի, Այո։ այո, եւ նաեւ Իվետա Մուկուչյան, բայց այս Մի պարծա հատ ռևերսը նորից կդնեք։ իհարկե հենց հիմա Դժվար է։ Աղմուկը շատ է ցավոք սրտի, երգ չկա տեղ։ Հա, լավ, ինչևէ, ես հանձնվում եմ։ Ես ասում եմ, ես արդեն կարող եմ գնալ։ Դե չէ, դե Շատ դե արագ դեռ ես հանձնվում, հիմա հերթը իմն է հանձնվելու։ Լավ։ դեռ դուք մեզ պետք եք։ Լավ, 3-2 հաշիվը, Այո։ Արաքսիա, դուք եք։ Հա, ոնց որ։ Բանը, Հռիփսիմե Հակոբյան, Հռիփսիմե Հակոբյան։ Հռիփսիմե Հակոբյան։ Ես անկեղծ ասեմ, արդեն բավական է, ուղղակի ասեք երգչի անունը, բայց Հռիփսիմե Հակոբյան ու Հայկո։ Հռիփսիմե Հակոբյան, լսում ենք։ Ես իմ Ընկերուհի երգեր ա լսում։ Ամեն դեպքում միավորում ենք, տալիս ենք 4-2 ընդհանուր հաշիվը։ Այո, Արդարացի եք արդյունքում, Այո, այո, իհարկե։ Գոնե երգչուհին իմացա, լավ։ Ահա, տեղափոխվեցինք քո Հիմա սա ինձ մի հատ եսի ինչ կլինի։ Այս աղջկան բարդ բաներ եք գցել։ Հատուկ ենք արել։ Կամ Ռազմիկ Ամյան, Կամ Ռազմիկ Ամյան չէ, Ռազմիկ Ամյան։ Ռազմիկ Ամյան։ Ես էլ Գյոզան եմ լսում անընդհատ։ Այո։ Йո, մարդը ընդունել է, ընդունեք, հեղինակին գտել է։ Բայց բարդ չէր, ասեմ ձեզ, Արաքսը, սա բավականին հեշտ գուշակվող Վայ, տարբերակ էր։ աղմուկը շատ-շատ ա, չեմ հասկանում ինչ են ասում։ 4-3 եւ լսում ենք վերջին երգը, Արաքսա ջան, ձեզ համար։ Վայ, ես քեզ սպասում որն ա։ Էրիկն ա։ Հա? Հա։ Էրիկ։ Եվ Սխալ եմ ասում։ Լավ, ինձ մի լսի, բայց ես կարծում եմ ինքն։ Ես Էրիկ, հա։ Էրիկ չի։ Ես լսում եմ Արաքսիայի տարբերակը։ Ես պիտի ընդունեմ Ծովինարի։ Բայց կարող է ես սխալ Ես եմ քանի որ ասում։ իրոք չգիտեմ, ասում եմ Էրիկ։ Էրիկ, լսեմ ճիշտ պատասխանը։ Չէ, Վայ, բայց անկեղծ ասեմ, հիմա էլ չգիտեմ ով է։ Չգիտեմ։ Ով ա? Ով ա? Փոքրիկ են երգիչը։ Դե հիմա այդքան էլ Մարզահամերգային փոքրիկ չէ։ լծրած։ Արմենչիկ, այո, Արմենչիկը։ Ես լրիվ ուրիշ երգի վրա էի գնացել, եթե անկեղծ Էրիկի են Չէ, արդյունքները։ նենց որ արդարա էլի չգիտե, ոչ այս Արմենչիկի այս երգը, ոչ նա։ Ոչ Էրիկի։ Ամեն դեպքում հաշիվը 4-3 է, մեզ մոտ ավարտվեց երկրորդ փուլը եւ ավանդույթը չխախտելով մենք մեր ողջունները պետք է հղենք արտիստներից ինչ որ մեկին, երևի թե Արմենչիկին։ Արաքսա ջան, խնդրեմ։ Արմենչիկ ջան, կներես, որ քո այս երգը չէի լսել, բայց ոչինչ, դու էլ իմ ներկայացումները չես նայել։ Ծովինար ջան, Ռազմիկ Ամյանը ձեզ է սպասում։ Ռազ ջան։ Իմ աշխարհ։ Ես սիրում եմ Ռազմիկ Ամյանին եւ լսում եմ իր երգերը։ Այո, ճիշտ։ Հրաշալի։ Բրավո, շնորհակալություն ձեզ անկեղծ կարծիքի համար։ Շնորհակալություն։ Երկրորդ փուլը ավարտված է։ Միանշանակ։ Հաշիվը 4-3 ի օգուտ Արաքսիայի, Արաքսիան առջևում է։ Եվ գնանք դեպի երրորդ փուլ։ Ես ասմունքելու եմ, իսկ դուք փորձելու եք գուշակել, թե Օ, ձայն տեսնենք ինչպես եք ասմունքում։ Ստեղծագործությունն է մաքսիմալ դժվար փորձելու եմ ասմունքել։ Ոնց չեմ սիրում ասմունք։ Սկսում ենք Ծովինարից։ Դուք այսօր իմ դեմ եք աշխատում։ Բացվել է գարունը, լցվել է իմ տունը լույսով, ախ, հույսով։ Վայ, Ալան, Լևոնյան։ Սխալ եմ ասում։ Ես առաջարկում եմ լսենք տարբերակը, որից հետո կշփվենք։ Ես գիտեք ինչի, որտեղ ոնց որ Ծովինար, այդպես ոնց։ Ոնց, ես էլ չգիտեի։ Չգիտեմ, իրա ձայնի մոտիվը եկավ։ Իմ ձայնից իր ձայնի մոտիվը եկավ։ Չգիտեմ։ Զգացի, էլի։ Տեսա՞ք։ Շնորհակալություն։ Կարող եմ հստակ ասել, որ Արա Լևոնյանի ձայնը իմ ձայնի մոտիվին մոտ է։ Շնորհակալություն։ 4-4։ Հեշտ է ասեմ, եթե կենտրոնանաս, ես Ես դե երգի բառեր չեմ լսում։ Կենտրոնացեք։ Բայց դու ինձ մի լսի, ես կարող սխալ ասեմ։ Մի վայրկյան։ Ինչպես միշտ։ Չգիտեմ քեզ ինչպես ես ասեմ, որ դու հավատաս, որ չունեմ ուրիշ սեր այս կյանքում, որ չկա ավելի քան թե դու։ Երջանիկ իմ սրտում դու ես դու, ու չկա ավելի մի մեծ սեր։ Չի եղել, չի լինի ոչ մի տեղ։ Դու բարի եւ մաքուր մի էակ։ Դու ինձ համար միակ ամենավառ արեգակ։ Йո։ Կրկներգը հələ կարդացեք կրկներգի տեքստը։ Լե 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 լե։ Կարծում եմ կգուշակ։ Խնդրում եմ այդ, որովհետև այդ սիրային բաները ես չեմ լսում։ Կրկներգից գոնե երկու տող կարդացեք։ Ոչ։ Ես թույլ եմ տալիս, կարող եք կարդալ, թող իմ ընկերուհին հաղթի այս խաղը։ Ես շտապ։ Չէ, ինձ հետաքրքիր։ Չհամոզեցիք Ծովինար։ Լավ, մի հատ, բայց մի հատ մի հատ էլ էլի։ Արեգակ, Արամայիս Չգիտեմ, քեզ ինչպես ես Չգիտեմ, ես ինչպես ասեմ, որ դու հավատաս, որ չունեմ ուրիշ սեր այս կյանքում։ Հավատամ, որ դու չունես ուրիշ սեր այս կյանքում։ Կարող է Արմեն չգնա, որ չես Որ չկա ավելին, քան թե դու։ Ավելին չէ թե դու։ Երջանիկ իմ սրտում դու ես դու։ Երկիր իմ սրտում դու ես դու։ Ու չկա ավելի մի մեծ սեր։ Չկա մի մեծ սեր։ Չի եղել, չի լինի ոչ մի տեղ։ Չի եղել, չի լինի ոչ մի տեղ։ Ուզում եմ մի հատ ասեմ։ Եւ մաքուր մի էակ։ Հա։ Դու ինձ համար միակ ամենավառ արեգակ, քեզանով է օրը իմ բացվում, իմ սեր, իմ երազ։ Ռիփսիմեի ամուսնու անունը ինչ է։ Մարտին։ Մարտին Մկրտչյան։ Ուրիշ աչքեր, ուրիշ հոգի։ Ուրիշ աչքեր, ուրիշ Մարտին Մկրտչյան։ Որ ոչ ոք չունի։ Չգիտեմ կարճ ասած։ Ընդհանրապես տարբերակ բացի Մարտին Մկրտչյանից չեք կարող նշել։ Ուրիշ այդ պայմանական։ Ասա Արամ է։ Արամ է։ Արամ է։ Լսում ենք ճիշտ պատասխանը։ Չգիտեմ քեզ ինչպես ես ասեմ։ Էս ո՞վ է։ Չգիտեմ։ Արամ է, նա։ Մարտինն է։ Չէ։ Ոչ։ Չգիտեմ ով է։ Սարո Թովմասյան։ Չգիտեմ, կներեք։ Նայ, ես ռաբիզ լսում եմ, բայց հին ռաբիզ եմ լսում։ Այս թազա ռաբիզը ինձ կլասիկ, կլասիկ, ես կլասիկ ռաբիզ եմ լսում։ Սա չի դասվում կլասիկ ռաբիզի շարքին։ Չգիտեիք։ Չէ, ես էլ չգիտեի, անկեղծ չգիտեի։ Շարժվում ենք առաջ, Ծովինար, պատրաստ եք։ Սարո Թովմասյան ասեց, հա։ Հա, բայց մի լավ երգ ունի, այն բան, գոհարես, գոհարես, շող շողուն, շող շողուն, հա։ Գոհարես։ Հա։ Հենց վերջացնեք ես։ Այո, այո, մենք կարող եք շարունակել մտաբերել Սարոյի երգացանկը, եթե Էդ ենք հիշում։ Անվերադարձ։ Մի ճանապարհի նման դու անցար։ Ոնց Անվերադարձ մի ճանապարհի նման։ Իսկ ով է երգում։ Նա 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 նա։ Չէ։ Անվերադարձ։ Չէ, ձախ ձախարութը։ Այդտեղ մի րոպե։ Անվերադարձ։ Մի հատ կասեք բանաստեղծությունը։ Անվերադարձ։ Աղջի, սպասի, Լսի, լիքը անվերադարձ կա, մի րոպե տենամ որ մեկն ա։ Ես ուզում եմ չշարունակել էլ անվերադարձից հետո, եթե Բայց մի րոպե ինչու դուք ասեք, ես լսեմ, որովհետև հազար հատ անվերադարձ կա։ Մի ճանապարհի նման։ Հաստատ։ Ծովը ձախ Հարութ։ Մի հատ մի րոպե։ Հավատա ինձ։ Հավատում եմ ձախ Հարութը։ 100%։ Հավատում եք, որ փոխենք։ Սխալ է։ Անվերադարձ է դա։ Կանգ նաև ուրիշ անվերադարձ կա։ Վերջնական տարբերակը Հարութ Փամբուղչյան։ Հա։ Թե չէ լավ ծովը լավ։ Անվերադարձից հետո ինչ բառ էր։ Չեք թողնում ասեմ։ Լավ, ասեք։ Անվերադարձ մի ճանապարհի նման։ Հա, դու անցար։ Անցար։ Անվերադարձ մի ճանապարհի նման։ Մի անդարման վերք թողի իմ սրտում։ Հա, ձախ Հարութը։ Սպասեցի քեզ շատ երկար, դու չեկար։ Հա, ճիշտ եմ ասում։ Այն մորուքով մարդը։ Մի ճանապարհի Ճիշտ չեմ ասում։ Լսենք ճիշտ պատասխանը։ Սա սխալ ա լինում, ինֆարկտ ստանամ։ Հաստատում ենք։ Այ մարդ, հա։ Այ մարդ, հա։ Հա, հա, ինքն ա, հա։ Իմ իմացածն ա։ Բա ես ինչ ասի։ Ամեն ինչ բացի ձախ Հարութը։ Ասի Հարութ Փամբուղչյան։ Այդ նույն մարդը չի։ Հա, հա։ Հա։ Արաքսյա ջան, կհիշեցնեք ինձ հաշիվը։ Չէ, ես չեմ հաշվելու, այդ սեր չունեմ։ Ծովինար ջան, Ես ընդհանրապես հաշիվներից հեռու եմ։ Ես պարտվեցի։ Հաշվել գիտեմ, բայց ճիշտն ասած չեմ կենտրոնացել։ Ես Դուք առջևում եք Ծովինար, շնորհավորում եմ ձեզ։ Չեմ ոտում։ Բա, տեսնում եք։ Լավ, ես հիմա ամեն ինչ կանեմ, որ իմ ընկերուհին հասնի։ Հիմա պետք է Մենք այդպես ենք, իրար քաշելով առաջ ենք տանում։ Ստեղծագործությունը։ Ինչքան բան կա, ավտո անկապ երգեր կա ինձ եք Արաքսյա դնում։ ջան, Լավ։ Լսում ենք։ Աչքերումս ծով արցունք ու ցավ։ Սերը իմ մոխիր դարձավ։ Մի րոպե։ Վերացավ, մութ է, մութ է իմ սրտում։ Ամեն ինչ այնքան արագ անցավ, խիղճդ ուր անհետացավ։ Ձայնը իմ դու միթե, միթե չես լսում։ Ես հիմա դողում եմ ու մրսում։ Ասա, ասա։ Իմ սերը Ես եմ, ես եմ, հորին է Լիլիթ Հովհաննիսյան։ Ես եմ, ես եմ, Այո, հորին է, այո, եթե այո։ դա հա, էդի Լիլոն է, հա։ Բայց ես Սիլվա Հակոբյանի հետ է Չէ, խառնեցի։ իմ Հիմա սերը Սիլվա ես Հակոբյան թե Լիլիթ Հովհաննիսյան։ Չէ, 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 իմ սերը ես եմ, ես եմ, հորին է։ Մեր ջահելության երգերն ա, Բայց մի բան ասեմ, արդար չի, դուք միշտ պիտի կրկներգի բառերն ասեք, ոչ ոք էդ Ես Ասենք կրկներգի բառը եղավ լե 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 Հա, լե էլի լավ է, լա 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 լա, ու անգիր գիտես ով է այդ։ Հա, բայց եթե ինքը ասի լա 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 լա, դու չես իմանա, որ մեկի լա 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 լա։ Կամ իմ սիրտը լիքը լիքը Լավ, այ լիքը թողնենք լիքը մեր սիրելի հաղորդավարը խոսի։ Լավ։ Կներեք։ Իմ սիրելի հյուրեր 5-5, հաշիվը Հա, հավասար։ ես Ընդհանուր ասեցի, չէ, ուժերով, ես Ծովինարը ընդհանուր համարեց։ ուժերով Այո, ասանք այո, դե։ այո։ Արաքսիա ջան, մեր մաղթանքները Լիլիթ Հովհաննիսյանին։ Հա, մեզ իրար հետ փորձել էին բան անեին, բզբզացնեին, բայց դուք ձեր գործին, մենք մեր գործին, լավ մնացեք։ Ծովինար ջան, նույնը ակնկալում է Հարութ Փամբուկչյանը ձեր կողմից։ Վայ, ես սիրում եմ այդ մարդուն, ինձ միշտ լավ մարդիկ են ընկնում։ Ես սիրում եմ այդ մարդուն։ Ոնց ասեմ, պարոն Հարութ։ Պարոն Հարութ։ Ես սիրում եմ, իր երգերն էլ եմ սիրում, լսում եմ։ Լսել ենք։ Մենք զգացինք, որ շատ ես սիրում եւ շատ, որովհետեւ շատ արագ գուշակեցիր։ 5-5 հավասար հաշվով մենք գնում ենք դեպի չորրորդ փուլ։ Այստեղ դուք փորձելու եք հիշել երգեր, որտեղ կհիշատակվի գիշերվա հետ կապված ամեն ինչ։ Կարող է դա լինել աստղը, լուսինը, կարող է ընդհանրել լինել բուն գիշերը, Բուն գործողությունը, բուն գործողությունը, գիշերվա հետևանքները, գիշերվա պատճառները, մի խոսքով, ամեն ինչ, ինչը կապված է գիշերվա հետ։ Սիրելիներ, այսուհետ ինձ եւ Արաքսիային միասին հյուր մի Ես զուտ քնում եմ գիշերը։ Ես սա իմ սխալն էր, որ ես Հիմա փորձենք նույնը ավելի երաժշտական տարբերակով։ Սուս մնա, սուս եմ, ես ծիծաղում եմ։ Ծովինար, սկսենք ձեզնից։ Ինչ ենք ամ։ Ծովինար ջան, մի հատ էլ եմ բացատրում։ Հա, այդ գիշեր աստղեր բան, հա, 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 հասկացա, որ Արաքսը ասեց շեղվեց մի քիչ։ Հա, գիշեր է, իմ հոգին դատարկ է եւ ան Ընդունեցինք, ընդունեցինք։ Իմ հոգին դատարկ է ու Սիլվա Սիլվա Հակոբյան։ Գիշեր է, կա նման երգ, Արաքսիա։ Երևանի գիշերներում լուսնի ափսեն է գլորվում։ Բրավո, Ծովինար։ Աստղերից գողանամ քարտեզ, նվիրեմ քեզ իմ Գողացանք գիշերային աստղերից քարտեզը։ Ռաֆոն, մեր Ռաֆոնն է, անցանք։ Ախ, լուսին, լուսին։ Գեղեցիկ ստեղծագործություն, Գարիկ Սոնա։ Քեզ կրկել, լիքա բարևներ, Ծովինար, Այո, հա։ Դուք եք։ Երևան գիշերներում եղավ։ Հա։ Մի րոպե։ Այն ինչ էր լուսնի լույսով։ Մի հատ տենց երկար։ Հապա։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Հա, արևը գիշեր չի, չէ՞։ Եթե ենթադրենք, որ արևը ինքը Այն ոնց էր մի հատ այդ բանն է, գիշերով ձեր այգին կգամ, ինչ որ տենց մի հատ երգ չկար։ Կար է։ Սա հիմա ցանկություն է, թե երգ է կոնկրետ։ Ես կարամ հորինեմ հիմա։ Փորձենք ավելի երաժշտական տրամադրություն տալ այդ Լավ, բառերին։ Լավ։ Ես կգողանամ լուսինը, տարարա քեզ համար։ Այո։ Հա։ Արաքսիա։ Դժվար է, չէ՞։ Կախել է։ Չեմ գտնում ոչ մի բան։ Մի Լուսին ես անպիտակին, դուր սարի ժամանակին, Բագրատը քո ցավը տանի։ Պասի։ Տեսնում եք, լուսինը ինչեր է անում։ Հələ մի րոպե, գիշերվա մեջ էլի բաներ կա, մենակ աստղ, լուսին, գիշեր, էլ ինչ կա։ Մութ երկինք։ Մութ, մութ, մութ։ Երեկոյով փորձեք։ Երեկոն իջավ քաղաքիս վրա։ Արաքսիա։ Օ, մորդ, սպասեք, խփել եք արդեն։ Էս ինչքան պետք է երգենք։ Մինչև ինչ որ մեկը պարտվի։ Ես հիմիկվանից ասեմ, ես հիմիկվանից պարտվեմ, որտեվ արդեն ուղեղս տաքացավ։ Չէ, չէ, արի դու կրի, սպասի։ Ես սիրում եմ երեկո բանը զիջել։ Հա, գիշեր ու ցերեկ։ Բայց ոնց էր։ Ասեք դուրս գա, դուրս գա։ Այ, Ծովինար։ Ես պարտվում եմ։ Չէ, չէ, չէ։ Սպասի, հեսա կհիշացնեմ։ Յա, սենց որ գնա։ Գիշեր, երեկո, լուսին, աստղեր, մութ։ Գիշերները թաքուն գալիս եմ ձեր տուն։ Դե բրավո, բրավո, այո, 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 այո։ Բայց երգչու անունը չեմ հիշում։ Ոչինչ։ Կարող հիշում եք ստեղծագործությունը։ Հիշեցի՞ր այդ երգը։ Դրա տակ նկար եմ գցել։ Ասա բախ ես լայք եթե երգը չես հիշում։ Դու անկապ սան լայք է անցել ես։ Տենց չի, երգը չեմ հիշում։ Ուսումնասիրել ես նկարս։ Նա չի, դե չգիտեմ ախպեր։ Կարաս night-ով ասես նույն գիշերն է։ Լավ, եկեք ես Չէ, սպասի։ ընդունեմ իմ պարտությունը, որտեղ Ծովինարը փորձում է ամեն ինչ անել։ Եկեք հալ, եկեք այստեղ պարտվող հաղթող չլինի, էլի, որովհետև Ոնց կուզեք դուք, լավ, փորձեմ։ Եկեք մենք համաձայնենք, երկուսս էլ պարտված ենք կամ Բայց ինչ հաղթած։ մենք պարտված, եթե- հաղթած ենք Բա ինչ կյանքս։ ենք, հա, հաղթած։ Սենց իրար օգնելով կգնաք, ինչ պարտված, պարտվողները թող պարտվեն։ Ոչ, մենք հաղթել ենք այս մրցույթը երկուսով։ Դուք հաղթել եք այս մրցույթը։ Այո։ Սև մուտամպեր։ Ինձ թվում է հաղորդումից հետո էլ ես դու այսպես արձագանքել, ինչ որ Գիշեր գնալու ես զանգելու Արաքս, բայց երկի Հիշել եմ։ հիշում ես, հիշել եմ։ Սև մուտամպեր է կար։ Բայց Սև մուտամպեր Սև մուտամպեր, ամպերն են անկուլը, Քուլը։ Բայց դա ինչ կապ ունի Ամպեր, գիշերվա։ երգի։ Ես էլ եմ դա ասում, դա ինչ կապ Սերն ունի։ ես դու իմ, ես քո գերին, հավատա։ Դու գիշեր ես, դու արև ես, ես լուսին, տենց ինքա երգի կա։ Հալավ Դու կա, արև ես, ես լուսին, եկ լինենք միասին։ Միասին։ Կամ արև ես ու լուսին, մենք չենք հանդիպի երբեք։ Հա, ճիշտ է, դու գիշեր ես, խամար լուսին։ Կարոտ եմ ես, կոզին։ Արաքս, հաղորդումից հետո պատրաստ եղիր քննադատությունների։ Ակադեմիական Ես թատրոնի- թեթև եմ տանում, դու չէ։ Ինձ Դերասանները չզանգես։ բերանը ճորթել են եթերում։ Կարող ենք գնալ։ Լավ, վերջ։ Թողնենք Վերջ, գնալ։ շնորհակալություն, որ այսօր մեզ հետ էիք։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն, Բայց շատ հաճելի շնորհակալություն եթեր էր։ ձեզ, հարգելի մեծ ձայն, որ մեզ հնարավորություն տվեցիք սենց ուրախանալու, որովհետև Մենք շատ տխուր էինք։ Չէ, հոգնած աշխատանքի մեջ սա հաճելի թարմացում էր։ Տենց թեթև, չէ՞։ Շնորհակալություն Մենք այս ձեզ շատ լավ սիրում ենք եւ հաղորդման միշտ համար։ սպասում ենք ոչ միայն մեր տաղավարում, այլ նաև խնդրեմ, այո, նշել, հիշեցնել Սունդուկյանում ինչ ներկայացումներ կան առաջիկայում, որտեղ Շատ կարող լավ եք բաներ։ ներկա Հիմա գտնվել եւ լիրարքան մեր ենք հեռուստադիտողը։ պատրաստում։ Շուտով համեցեք Սունդուկյան թատրոն, նայելու լիրարքա ներկայացումը, որտեղ զբաղված ենք Ես եւ Ծովինարը Արաքսյան միայն։ Այո։ Չէ, կատակ ենք անում, բեմադրում Նաև շատ մարդիկ, մեր ընկերները նաև, համեցեք մեր թատրոն եւ առհասարակ գնացեք թատրոն։ Հրաշալի խոսքերով էլ ավարտում ենք այսօրվա մեր եթերը։ Այո, գնացեք թատրոն, նայեք լավ հաղորդումներ, լսեք լավ երաժշտություն եւ փորձեք ճանաչել լավ մարդկանց։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։ Կարող եք գնալ։ Կեռնեղ մեկը, կեռնեղ երկուսին, պրիոմ, պրիոմ, պրիոմ։ Արաքսա վերջին հաղորդումները, որ ես քո հետ կգամ։ Ես դու չես զգացել, ես կամաց-կամաց հետ եմ քաշվում, որովհետև ես չեմ ուզում ամբողջ կյանքս պատասխանատու լինեմ քո համար։ Կամ քո արած։ Ես գնում եմ։ Բրեքստոպ տվեք։